Այն հարցերը, որը ինձ գողերին, ես կպատասխանեմ անկեղծ, մնացածը չգիտեմ, շնորհակալ եմ։ Շահամանյանը արդարնալով վերջին հարցազրույցին։ Արցախի հարցը չի լուծվել, ոչ մի ժամանակ էլ չի կարա լուծվել։ Մի րոպե։ Կլուծեն։ Ես չեմ, ես առաջարկել եմ, բայց քանի որ Արցախի իշխանությունները եւ իրանց ձեւ ունեն եւ Հայաստանի ընդդիմությունը համարում է, որ ես խանգարում եմ իրանց պլանները, դա համար ձեռն պահենք մնացել այդքան մի բան։ Արցախայության վերադարձի հարցը դուք հնարավոր համարում եք եւ արդյոք իշխանությունը այս առումով գործողություններ իրականացնում է։ Ես տեղյակ չեմ իշխանությունը ինչ գործողություն է իրականացնում եւ ընդդիմությունը ինչ է իրականացնում, ես գիտեմ ես ինչ եմ իրականացնում։ Չէ, չեմ ասի։ Պարոն Բաբայան, բանակցությունների հետ կապված, երբ որ դուք ասել եք, որ ադրբեջանցիների հետ բանակցում են, Շահրամանյան ասել են, եւ նման բան չկա։ Դուք ինչպես եք բանակցում ադրբեջանցիների հետ, երբ որ չեք տեղյակ կամ չմանդատ։ Ժողովուրդ, ես խնդրում եմ, որ դուք ամեն մեկին մի լսեք, սա առաջինը, երկրորդը քննություն անթանում Շահրամանի եւ հրավիրենը կծանոթացնեն եւ դրա հետ կա թե չկա, եղել է թե չեղել, եւ մնացած ձեր բոլոր հարցերին շնորհակալ եմ։ Ձեր հետ բանակցել եմ, պարոն Բաբայան։ Նույնպես եմ գրկնում իմ հետ, ոչ մեկի չի բանակ։ Պարոն Բաբայան, փաստորեն ձեր առաջարկը այլևս դուք հետամուտ չեք ներելու, որ իրավորդ։ Մեզ ունենք խելոք ընդդիմություն, ես չէի ցանկանա իրանց խանգարեի։ Խելոք ասելով ինչն է բանը։ Շատ խելոք ծրագրեր ունեն, բան ապագան տեսնում են, ուր են գնում, ինչ են անում։ Բայց ասում եք Արցախցիների վերադարձի հարցը կարող եք կազմակերպել, եթե ցանկանան Արցախը։ Ժողովուրդ, ես ամեն ինչով զբաղում եմ, այն ինչ ես ասել եմ, ես զբաղում եմ։ Չէ։